Ռուսաստանի ժողովրդական արտիստ Գրիգորի Լեպսը հայտարարել է, որ կատարել է իր խոստումը, կնոջից բաժանվելուց հետո նրա համար մեծ տուն է գնել։ Երգիչը Աննայից բաժանվել է 4 տարի առաջ։ Նրա նախկին կինը ապրում է իրենց 3 երեխաների՝ Եվայի, Նիկոլի և Իվանի հետ։ Լեպսը պատմել է, որ Աննայի համար գնած տունը փոքր է, մոտ 500 մետր, որովհետև դա էր խոստացել։ Ըստ արտիստի, իսկական տղամարդը սահմանվում է իր գործողություններով և խոստումը պահելով։ Եթե տղամարդն ասում է, որ ինչ-որ բան կանի, նա պարտավոր է դա անել, հայտարարել է Լեպսը։ Վերջին 1.5 տարվա ընթացքում արտիստը հարաբերությունների մեջ է Ավրորա Կիբայի հետ։ Նա պնդում է, որ լուրջ մտադրություններ ունի 19-ամյա ուսանողուհու նկատմամբ։ Ուզում եմ իմ հարսանիքը Մոսկվայում անել, լավագույն վայրը Կարմիր հրապարակն է, Իլիչի մոտ, ժպիտով ասել է երգիչը։